մենք հարկին մեջն են, ամենը չեն կրնարտանել, տեղ մպահենք հետո ետ կուկանք կարնինք։ Կայանապետն էլ բոլոր շուրզումները հատը 150 մանեթով արդեն բաժներ է։ Թունատին 250 մանեթ դուր, 350 դուր, 500 դուր, բայց միսը չկա։ Կյակմդ մի կոպեք աշխատած կաս, արկայնին դուր, տամոժնին դուր, սրասի տար, նրա պայծախը։ Դյուն իչն է գլխուս, սրպոքին պիտի ուս ծկեն։ Ես եմ հուս ծկողը։ Կամ պիտի նստինք մսագործի ֆուրգունը կամ մնանք, բոլորը փախել են, ուրիշ ֆուրգուն չգա, չգա։ Ամբողջ քաղաքը թուրքերը այրեցին։ Գրեցինս ինչ ես լսել։ Քույրս, ինչ եղա։ Հա, ես ուրիշ ձեր չգտա փող աշխատելու, բայց ես լավ մեր եմ։ Դու ես լավ մեր, հա։ Դու ես լավ մեր։ Մոտ եկեք։ Գրիգոր,